Երթը որ կազմակերպել է դիտարկի կարողությունը, իրական մեղավորը խորագիր է, ինչպես կբացատրեք սա, ինչ նպատակ ունի այս նախաձեռնությունը? Մեր նախաձեռնությունը հիմնականում առաջացավ այնտեղից գաղափարը, որ ճանապարհը փակվելուց օրվանից սկսած տարբեր շրջանակներ, մեզանից սկսած մինչև տարբեր երիտասարդական խմբեր, ուսանողներ, արցախահայ ուսանողներ, դերասաններ, հայտնի մարդիկ, հիմնական ուղղությունը գնում էր դեպի միջազգային հանրություն, այսինքն բոլոր կոչերը, բոլոր դիմումները դեպի միջազգային հանրություն, պահանջները, այստեղ որ գաղափարն առաջացավ, որ անկախ նրանից, որ միջազգային հանրությունը, միջազգային կառույցները, ԵԱԿ, Մինսկի խմբի համանախագահող պետությունները, Ռուսաստանի Դաշնությունը իր խաղապահ առաքելությամբ ունեն իրենց պատասխանատվության բաժինը, ունեն իրենց պարտավորության բաժինը, որպես մարդու իրավունքների, ազգերի ինքնորոշման իրավունքից բխող և առհասարակ մարդկային բոլոր իրավունքներից ելնելով ինչ-որ քայլեր իրականացնելու։ Բայց այս պարագայում մեզ համար առաջնային խնդրի լուծման պատասխանատուն դա Հայաստանի Հանրապետության իշխանություններն են։ Ինչու, որովհետև Հայաստանի Հանրապետությունը որևէ փաստաթղթով չի հրաժարվել Արցախի անվտանգության երաշխավորը լինելուց և հետևաբար իրենց բոլոր գործողությունները, ինչը որ այսօր արվում են, պետք է դիտարկել այդ դիրքերից և հասկանալ, արդյոք դրանք համապատասխանում են անհրաժեշտ ծավալին, որպեսզի ճանապարհը բացվի, թե ոչ։ Փաստը, որ առավել քան երկու շաբաթ այդ ճանապարհը փակ է, նշանակում է, որ ոչ։ Եվ բացի դրանից կարելի է հստակ ասել, որ այս պարագայում մեղավորն են նաև նրանք, որտեղ այն իրավիճակը, որ այսօր Արցախում կա, դա ստեղծվել է այս իշխանության ապաշնոր դավադիր գործունեության արդյունքում։ Հետևաբար և պատասխանատուն, և մեղավորը ստեղծված իրավիճակի Հայաստանի Հանրապետության իշխանությունն է։ Ուզում եմ մի հատ էլ կարևոր նկատառում անեմ և վերջացնեմ, անկախ նրանից, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները մեզ համար մեղավորն ու պատասխանատուն են, մեր համար առաջնային մեր թշնամին դա Ադրբեջանն է և Ադրբեջանի լկտի գործողություններն են, որ այսօր առաջացրելուն այս խնդիրները։ Դա մեզ համար միանշանակ է, այսինքն մեր թշնամի սահմանից այն կողմ է, բայց մեղավորը ստեղծված իրավիճակի, որը այսօր հավասարապես կիսում Ադրբեջանի հետ պատասխանատվությունը Հայաստանի Հանրապետության իշխանությունն է։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը ասում է, որ Հայաստանի ստիպում են միջանցք տրամադրել Ադրբեջանի և Միութենական պետությանը միանալ։ Եվ այդ քայլերը Լաչինի միջանցքի փակ լինելը հիմնականում պայմանավորում է այս գործողությունը։ Տեսեք, իրականում երևի թե կոմպետենտ չեմ նույնիսկ այս հարցին պատասխանելու և պատասխանատուն չեմ այս հարցին պատասխանելու, մանավանդ երիտասարդական միության կամ դաշնակության անունով, դրա համար այս պահին նպատակարմար չեմ գտնում այդպես պատասխան տալու, բայց մեկ բան կասեմ, իրենց նախընթաց շրջանում բոլոր գործողությունները ցույց են տվել, որ իրենք են հասցրել և 44-օրյա պատերազմին և անցյալ տարի տարբեր մասշտաբների եղած բախումների, նաև այն կորուստները, որ մենք ունենք, դրա պատասխանատուն իրենք են։ Եվ եթե անգամ բարեկամ դաշնակից պետությունների հետ այսօր մեր հարաբերությունները վատ իրավիճակում են կամ շատ լավ իրավիճակում չեն, առաջնային մեղավորն ու պատասխանատուն նորից նրանք են, այսինքն որովհետև դա իրենց քաղաքականությունն է հասցրել մեզ այս օրվա։ Մնացած մասով անկեղծ ասած մանավանդ իրավազոր չեն Լաչինի միջանցքում գործողություն իրականացնել։ Դե, այդ հաշվի առնելով այն փաստը, որ Արցախում ապրում են Հայաստանի Հանրապետության շուրջ 120 000 քաղաքացիներ, դա Հայաստանի Հանրապետության իշխանությունների պարտականությունն է այդ քաղաքացիների անվտանգությունը, բարօրությունը ապահովելը։ Հետևաբար, եթե իրենք իրավազոր չեն, ես կասեի իրենք կարողություն չունեն և առհասարակ ցանկություն էլ չունեն, մնան մեկ տարբերա, եթե հեռանան։ Շատ հստակ է, մենք իրենց ոչ էլ դիմելու խնդիր ունենք, ոչ ինչ-որ ակնկալիք ունենք այս իշխանությունից, ինչ-որ դրական սպասելիքներ չունենք, բայց շատ հստակ է, քանի որ իրավիճակը օրհասական, այսինքն օրերի խնդիր է այս հարցի լուծումը և պատասխանատվությունը իրենց դաշտում է, պետք է իրենք լուծեն այս հարցը, եթե չեն կարողանում, թող օր առաջ ինչ պահանջներ են դրանք։ Տեսեք, ինչ պետք է անենի պատասխանատուն մենք չենք և դրան չեն կարող պատասխանել
եւ անկան լուրջ չի այդ հարցին պատասխանելը, որտեղ մարդիկ, ովքեր ոչ չեն տիրապետում ամբողջական տեղեկատվությանը, իրենք չեն բանակցողի, իրենք չեն փակ հանդիպումներում խոսում, ներկայացնում, պահանջներ ստանում եւ այլն, եւ իրենք են տիրապետում եւ բանակի հնարավորություններին եւ պետության հնարավորություններին։ Մենք կարծում ենք, որ իրենց պատասխանատվության դաշտում է, հետեւաբար իրենք պետք է իրականացնեն այս ամենի չէ։ Կլինի իշխանություն, ներողություն, փոխվի իշխանություն, կլինեն իշխանության մարդիկ, ովքեր որ կլինեն այսօրվա անդիմադիր դաշտից, կամ հենց թեկուզ մեկը մեր կուսակցության ներկայացուցիչներ տիրապետեն ամբողջապես, վստահաբար ունեն այդ վճռական կամքը եւ ցանկությունը, որ ցանկացած իրավիճակում հնարավոր կլինի հաղթարել մեր երկրի աշխարհը։ Բայց չէ՞ որ կանստանտնաց պարտավորությունները, օրինակ Հայաստանի կողմից նոյեմբերի 9-ի հայտարարությամբ, որի մասին գիտեք, այս ամբողջ ընթացքում խոսվում է համատարած դժգոհություն կա հիմա Հայաստանում, չեք կիսում այդ։ Տեսեք, նախ առաջինը կամ վերջից, այդ համատարած դժգոհությունը ես կարծում անկախ ամեն ինչից հստակ Հայաստանի իշխանությունների կողմից ուղղորդվում է, որովհետև ցանկացած իրավ, լավ, Արցախում ունեն պարտավորություն, այդ պարագայում Ջերմուկում, Վարդենիսում, ինչ պատշաճ պատասխան տալու փոխարեն, որից ազգային ժողովի անդամներից կառավարության կառավարությունից անընդհատ ինչ որ ասվում է, միանգամից դեպի դուրս, դեպի Ռուսաստան կամ այլ պետություններ, իրենց պարտականությունը, այդ պարագային որն է, Հայաստան նորից եմ կրկնում 120 000 Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ այսօր լուրջ քննի առաջ են կանգնած։ Բայց չէ, այս դեպքում ուղիղ պարտավորություն կա։ Այո, պետք է աշխատել, պետք է սատարել, մի բան եմ ասեմ, զուտ անձնական տեսակետ, եթե Հայաստանի Հանրապետության իշխանությունները ճիշտ քաղաքականությունը դիրքավորում ունենային այս հարցում, ես վստահ եմ խաղապահ առաքելության շատ ավելի վճռական ու կտրուկ կարող ենք ունենալ։ Առնելով ռուս խաղապահների այնտեղ գտնվելը եւ արցախցիների անվտանգության երաշխավոր լինելը, նախատեսում եք նաեւ Ռուսաստանի դեսպանատան մոտ ակցիա անել։ Ռուսաստանի դեսպանատան մոտ առաջին օրը հենց մենք էլ այցելել ենք, փոխանցել ենք մեր դիմումը, նամակը եւ իմաց չենք տեսնում, այսինքն ամեն օր այդ նույն գործողությունը անելու։ Շատ հստակ է, որ իրենք գիտակցում են իրենց պարտավորությունները եւ նորից եմ կրկնում, եթե Հայաստանի իշխանությունները ունենան հստակ դիրքավորում, հայանպաստ դիրքավորում այս հարցում, ես վստահ եմ խաղապահ առաքելությունը շատ ավելի հեշտ ու արագ կարողանա այս հարցը։ Բայց իրենք էլ են ասում, որ չեն աշխատում, գործունքներ չեն տեսնում իրենց կողմից իշխանությունները ուղղված ռուս խաղապահներին։ Ես նորից եմ ասում, խաղապահ առաքելությունը Հայաստանի ստորագրությամբ է նաեւ այսօր գտնվում Արցախը։ Հետևաբար, որպես հայկական կողմի ներկայացուցիչ, թե ռուս խաղապահները համապատասխան աջակցություն տեսնեն, որ ցանկացած պարագայում հայկական կողմը որևէ կերպ Արցախի հարցից ետնահանջ չի անելու, խաղապահները, ես վստահ եմ, անձնական կարծիքն եմ, շատ ավելի ազատ եւ հարցի հետ կապ ունեցող ձեւով ճիշտ առաջադարձ։ Իշխանությունները կարծես թե ամեն օր արձանագրողի դերն են ստանձնում, այսինքն արձանագրում են 17 օրը միջանցքի փակ, 18 օր, 19 օր։ Եթե ի վերջո ենթադրենք, թե իշխանությունները ճիշտ են եւ գլխավոր պատասխանատուն Ռուսաստանն է, ընդունենք թե այդ հարցում ձեզ համար հասկանալի է, թե ինչ աշխատանք է տարվում մեր ռազմավարական դաշնակցի հետ։ Ես ուրիշ կերպ պատասխանեմ եւ երեւի եզրափակենք, մնացածը արդեն ընթացքում ակցիայի ընթացքում նաեւ ելույթների ընթացքում կանադառնանք։ Եթե ստեղծված իրավիճակի միակ պատասխանատուն, հիմնական պատասխանատուն երրորդ պետությունն է, ուրեմն այս իշխանությունները անելիք չունեն, որտեղ հայկական Արցախի պահպանման, Հայաստանի քաղաքացիների, հայ ժողովրդի իր բնորանում խաղաղ գոյության իրավունքը պետք է ապովի հայկական պետություն։ Եթե մենք լինեինք ազգ, որը չունենար պետություն, մենք կարող էինք տարբեր միջազգային կառույցների դիմել եւ հույսներս միայն իրենց վրա դնել, բայց այդպես անում են պետության ժողովուրդները, ովքեր որ պետություն չունեն։ Մենք բարեբախտաբար ունենք այս պետությունը, շուրջ 30 տարի այս պետությունը կանգունա մնացել, նաեւ ամենօրյա աշխատանքի եւ ազգային մտածելակերպի հետեւանքով։ Այսօր դրա բացակայությունը կա, դրա համար է Հայաստանն ու Արցախը այսօր գտնվում են իրավիճակ։ Ի վերջո հաճ այսօր քայլերով գնում են կառավարություն եւ ի՞նչ եք ընդեղանելու, նամակ եք փոխանցելու։ Որոշակի խորհրդան, ոչ մի, չէ, որ նորից եմ ասում, որևէ ակնկալիք չունենք, որ իրենք դրական ինչ-որ ձևով փորձեն արձագանքել այս ամեն ինչի։ Իմաստը մեր հասարակությանը նաև ուղղորդելն է, որ վերջին շրջանում, ինչքան որ տարբեր միջազգային կազմակերպությունների ու պետությունների դիմել ենք, շատ լավ ենք արել, բայց առաջնային պատասխանատու ու մեղավոր այս իշխանությունը, հետեւաբար սլակը պետք է ուղղել առաջին հերթին դեպի այս իշխանությունը։ Շնորհակալություն։